սկավատել տրանովան է դան շարնակություն էր, մեկանավար ամանամալում ապտարճանում էր շիր ներ բիտարտեկան գյանտում էր, ապտակին կաղատանությունում անդիրներ առաջադրում, հայիճանքել է, իտեր խոսակցուների նացերը և ես արդարոս բան կարճացեմ համաղումարում չինչ ասել, այդպես, այնպես էր ինչպես պետք էր լինիս։ Դրանք ներկուսակցակար կյանքի խնդիրներ էին, ու դի համաղում չեն է Եթե նկատում ենք, որ այդպես համակգնումը 7000 հոգով ամեն օր համալրվում է, սա այլևս կարծես է դադարում է ներկուսակցական հարցներ, ինչպես Արտակ Դավթյանը ճիշտ ասել, ներկուսակցությունը մեր հանրության հայրին է, նկատում ունենում, որ այնքան մեծ ու ավելի է, որ մյուս կուսակցությունները արդեն չգիտեն։ Չէ, գիտեք, ուրեմն համակուսակցական, ցես մի ներկուսակցություն։ Ժողովրդական ու ներկուսակցության ընթացքում դա հաշվի առնել։ Ուրեմն, բաներ կան, որ համակուսակցական խնդիրներ են։ Բանը կարում ազնապան, ազնավորված են, անձերի հետ են կապոցնում, սրանք իրարից երզնում տարբեր են։ Ինչ խոս, վարճապետի մոտքը չէ, ինչ խոս, վարճապետի մուտքը, որպես վարճապետ նաև կուսակցում, սա երևույթ է կուսակցության մեջ, երևույթ է նարդուվ, հատակին շրջանետելում, կարջանկյանքում, բնականվոր մտացում էին, կմտնի հանդապետական կուսակցության մեջ, թե չի մտնի, իր համակիրները կմտնեն, թե չեն մտնի, ուրեմն այս խնդիրը համակուսակցական խնդիր չի մեր համար, բայց արտաքին շրջանակում քննարկվող, հնչեղություն ունեցող խնդիրները։ Դե դա չեմ համարում, թե 7000 մարդը, մեկերի ունեցել են, չէ, Վազգեն Սարգսյանի մուտքի ժամանակ է Հակադոնյանը, համագիրներ ունի, այդ համագիրները մտնում են կուսակցության մեջ։ Սա ներկուսակցական կյանքի վերաբերվող այդ 7000 մարդը, այսպես ասած, մարդիկ էին, որոնք այս օրվա, այս բարեփոխումների հետ կապված, այն վարչապետի անձի հետ կապված, այն թիմի կողմ թիմ դա, որովհետև վարչապետը կուսակցականի մեջ թիմ ունի։ Արդեն կուսակցական է, միջև է կուսակցական է, թիմ ունի, որ բնականաբար համագիրները մտել են կուսակցության մեջ, արտարոզման էստեղ ներվել չեն դեպքում։ Ինչ խոսք չեմ ուզում տենց շատ համալի, ինչ խոսք նաև ստեղ շեշտադրումներ կային, այսինքն վարչապետը ունի համար, համակիրներ չէ։ Պահանջում են հնչեղություն։ Ուզական միջակը բարձր է։ Չէ, նոր դեպքում մարդ, որը մտնում այդ կուսակցության մեջ, մարդը, որը որ թիմ ունի և շեշտադրված հնչեղություն ստանալու կարելի է, չէ, 7000 մարդը մտներ աստիճանավոր։ Բայց մտեն միանգամից, որտեղ վարչապետի համակրանքը վայելող վարչապետի աջակցության թիմը, համակիրները մտան կուսակցության մեջ, դրա մեջ ես որևէ ապտարուտ ուժ չունեմ։ Խնդրեմ։